Խորհրդարանի պետաիրավական հարցերի հանձնաժողովի 7 ժամ տևած արտահերթ նիստի ընթացքում ԿՊԱԿ-ները չեն թաքցրել, որ դեմ են հայակվել նախաձեռնության օրինագծին, որով առաջարկվում է քրեականացնել Հայաստանի Հանրապետության անունից Լեռնային Ղարաբաղը որևէ այլ պետության կազմում ճանաչելը, ինչպես նաև հայոց ցեղասպանության ճանաչումից հրաժարվելը։ ԿՊԱԿ-ները պատերազմի հրձիկ խաղաղության պայմանագրին խանգարող նախաձեռնություն են համարում 58,000 մարդու ստորագրություն ստացած օրինագիծը։ Այդ 58,000 հոգի իրականում պիտի պահանջատեր լինեին, որտեղ այդ մարդկանցից շատերը տեղեկ չէին, ինչ են ստորագրում։ Անթատ ապշում եմ, ճիշտն ասած, էլի ասենք 58,000 քաղաքացի, Հայաստանի Հանրապետության քաղաքացի ստորագրել են, դուք հիմա մեղադրում եք մարդկանց, ասում եք մարդիկ չեն իմացել ինչ են ստորագրել, մեկը ես եմ ստորագրողը, բա ումն եք ասում, ախր ոնց կարի, դուք եկել եք իշխանության, ժողովրդավարության, քաղաքացիների իրավունքների պաշտպանության, քաղաքացիների իրավագիտակցության կարևորման սկզբունքներից ելնելով, ոնց կարելի է վիրավորել այդ մարդկանց։ Թեժ քննարկմանը զուգահեռ հայակվե նախաձեռնության անդամներն առավոտից բողոքի ակցիա էին անում խորհրդարանի դարպասների մոտ։ Նախաձեռնության համակարգող Ավետիք Չալաբյանը հիշեցնում էր իշխանության ներկայացուցիչներին, որ իրենք 2021 թվականի արտահերթ ընտրությունների ժամանակ ժողովրդին ստացել են հետամուտ լինել Արցախի ինքնորոշման իրավունքին, մնալ Արցախի ու արցախցիների անվտանգության երաշխավորը, շարունակել բանակցային գործընթացը ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակում։ Եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այսօր հրաժարվում է կողմ քվեարկել մեր ներկայացած օրենքի նախագծին, նա փաստորեն դեմ է քվեարկում նաև իր կառավարության ծրագրին, և դեմ քվեարկելով իր կառավարության ծրագրին, նա իր կառավարությունը հայտարարում է ապօրինի։ Խորհրդարանի դիմաց բողոքի ակցիային միացած մարդիկ հետևում էին հանձնաժողովի ուղիղ հեռարձակման ու ապշում իշխանական պատգամավորների այն հիմնավորումներից, թե ՀԱԿՎ-ի նախագիծը փորձանք է բերելու Հայաստանի գլխին։ Այս ժողովուրդը չեմ իմանում, ոնց է հանդուրժում, իրաց դուր է գալիս, ստրուկի կարգավիճակը, լավ։ Ժողովուրդ, Նիկոլը ձեզ մցրել է թուրքի յաթաղանի տակ, դուք չեք հասկանում այդ բանը։ Մյա դուրս եկեք, արժանապատվության հարց է, ես ուղղակի չեմ կարող մենակս կամ ՀԱԿՎ-ի որևէ նախաձեռնող մենակ կանգնի Նիկոլի դեմ։ Իրանք արդեն պլանավորված գնում են, որ պետք է դեմ քվեարկեն, մենք պետք է մտածենք դրա տակից ոնց ենք դուրս գալու, ինչպես ենք պայքարելու, որ մեր ուզածին հասնենք։ Ինչպես և կանխատեսում էին նախաձեռնողները, երկար բարակ քննարկումից հետո մեժվեց քրեական օրենսգրքում լրացում կատարելու ՀԱԿՎ-ի առաջարկությունը։ Հարցը բացասական եզրակացությամբ կմտնի ազգային ժողովի լիագումար նիստերի օրակարգ։ Էդգար Ղուրչյան, Առաքել Օհանյան, Հայլուր։